Ենք առաջադրվեց պարոն Հակոբյանին, ՀՀ վարչապետին ծանր վիրավորանք հասցնելու փաստի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում։ Պարոն Հակոբյանը բնականաբար հրաժարվեց ցուցմունքներ տալուց, քանի որ հարուցված քրեական գործը և բովանդակային առումով և ընդհանրապես շինծու է, ընդհանրապես նպատակ ունի ուրեմն ուղղված է պարոն Հակոբյանի քաղաքական գործունեության դեմ։ Մենք նաև ֆիքսեցինք, արձանագրեցինք, վիրավոր հայտարարեցինք, որ մեղադրանքի էությունը պարզ չէ, որտեղ ընդհանրապես պարզ չէ, թե ով է այդ անձը, ինչպես է քրեական հետապնդում իրականացնող մարմինը ուրեմն անձի փոխարեն որոշել, որ վիրավորանքն ուղղված է այդ անձին, և երկրորդ, ինչպես է ընդհանրապես որոշել այդ անձի համար դա ուրեմն ծանր վիրավորանք է, թե ծանր վիրավորանք չէ։ Ես չեմ ուզում մանրամասների մեջ մտնեմ, թե կոնկրետ որ արտահայտությունների վերաբերյալ, որովհետև ինչ-որ առումով նախաքննական գաղտնիքի բանով կաշկանդված ենք, չնայած ընդհանրապես ասած պարոն Հակոբյանի ելույթը հրապարակային է եղել, նաև ուրեմն առաջին փուլով, երբ որպես կասկածյալ հրավիրել էին պարոն Հակոբյանին, բավականին մանրամասներ հայտնվել են, ինչևէ, էականը դա չէ, էականը այն է, որ այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ ոստիկանությունը հարուցել է քրեական գործ պարոն Հակոբյանի կողմից ծանր վիրավորանք հասցնելու ուրեմն կապակցությամբ, քրեական գործը ուղարկվել է քննչական կոմիտե, ես դա ֆիքսել էի նաև Facebook-յան էջում, եթե չեմ սխալվում, Մորագիր Նյուզ ուրեմն կայքին պաշտոնապես ուղղված պաշտոնական գրության ոստիկանությունը հայտնել էր, որ 137 պրիմ ուրեմն հոդվածով հարուցվող բոլոր քրեական գործերով ոստիկանությունը պարտադիր քննարկման առարկա է դարձնում և հաշվի է առնում վիրավորանքի, ենթադրյալ վիրավորանքի հասցեատիրոջ, այդ հոգեկան ընկալումները, սուբյեկտիվ ընկալումները արտահայտության վերաբերյալ, որպեսզի որոշի դա վիրավորանք է, թե չէ, հետո էլ որոշի ծանր վիրավորանք է, թե ոչ։ Այս պարագայում նման, բնականաբար նման վերլուծություն չի արվել, հոդվածը անձին ուղված ուրեմն վիրավորանքի մասին է, այս պահին այդ անձին չունենք այդ անձի ուրեմն ընկալումը արտահայտությունների կամ արտահայտության վերաբերյալ, արդյոք նա ընկալում է դա որպես ուրեմն վիրավորանք, թե ոչ, մեղադրանքը ուրեմն շինծու է, քրեական գործը ամբովանդակ է, սա հերթական քաղաքական հետապնդումն է, հերթական քաղաքական գործի նկատմամբ այս հոդվածի շրջանակներում։ Իսկ հաջորդ փուլը ո՞րն է, գործը ուղարկվելու է դատարան, սկսվելու է դատական գործընթաց։ Գիտեմ, մենք ուրեմն ես համապատասխան գրավոր հայտարարությունով ուրեմն իմ դիրքորոշումը իրավական ներկայացրել եմ քննիչին, ես չեմ կարող ուրեմն դուրս գալ են կանխավարկածից, որ քրեական հետապնդում իրականացնող մարմինը այնուամենայնիվ այդ դիրքորոշումների համատեքստում կփորձի քննարկման առարկա դարձնել գործը կարճել չկարճելու հարցը։ Իհարկե քաղաքական հետապնդում է, բայց որպես իրավաբան ես այնուամենայնիվ ուրեմն ելնում եմ կանխավարկածից, որ քրեական հետապնդում իրականացնող մարմինը ուրեմն օբյեկտիվ բազմակողմանի քննության շրջանակներում նաև պարոն Հակոբյանի, տվյալ դեպքում մեղադրյալի, ուրեմն մեղքը բացառող հանգամանքներին պետք է ուշադրություն դարձնի ու նաև այդ հանգամանքները քննարկման առարկա դարձնի։ Իհարկե քաղաքական առումով ուրեմն ես այդ ակնկալիքներն ու հույսերը չունեմ, հարուցել են, որ ուղարկեն դատարան, չեն հարուցել, որ կեսից կարճեն, որ պարզվի, որ օրինակի համար այդ արտահայտությունները հեչել ծանր վիրավորանք չէին, որ այդ արտահայտությունները լավ էլ տեղին էին, կամ ընդհանրապես այդ արտահայտություններից տվյալ դեպքում ՀՀ վարչապետը, չգիտեմ ՀՀ վարչապետին որտեղից են բերել ճակերտների մեջ խցկել քրեական գործի մեջ, ՀՀ վարչապետը վիրավորվել է, թե չի վիրավորվել, կամ ծանր է վիրավորվել, թե թեթև է վիրավորվել։ Այսքան է իրավական մասը։ Հարուցվել է գործ ծանր վիրավորանք հարուցելու համար, բայց հայտնի չէ, թե ում են վիրավորել և արդյոք այդ անձը վիրավորվել է, թե ոչ։ Նախ հայտնի չէր, հիմա արդեն հայտնի դարձավ, ուրեմն առաջին մեր և ուրեմն պարոն Հակոբյանը, երբ որ հետաքննության մարմին բացատրություններ տվել և ուրեմն որպես կասկածյալ ցուցմունքներ տալուց, կարծես թե քրեական հետապնդում իրականացնող մարմինը այդքան էլ վստահ չէր, թե այդ արտահայտություններն ում էին ուղված, որովհետև հարցերի բովանդակությունն այսպիսին էր. Այ ում եք նկատի ունեցել, երբ որ ասել եք վիժված, կստոր, տականք,
չգիտեմ, սրիկա, եւ այլն, այդ համատեքստում շատ հետաքրքիր է, էլի, այսինքն պարոն Հակոբյանը դե բնականաբար պարոն Հակոբյանի պատասխանն այն է, որ նա ով որ ասում է, որ ընդդիմությանը կշինեմ, ուրեմն նա ստոր է, տականք է, վիճվածք է, սրիկա է, որովհետև այդ ընդդիմությունը ինչ-որ ամորֆ գոյություն չունեցող երևակայական բան չի, էլի, այդ ընդդիմությունը մենք բոլորս ենք, մեր ընտանիքներն են, մեր մայրերն են, քույրերն են, ոնց կարելի, պետք է սրիկա լինես, վիճվածք լինես, որ այդպեսի արտահայտություն անես. Հետաքրքիրը որն է, որ ինչ-որ մի փուլից քրեական հետապնդում իրականացնող մարմինները, մարմինը ուրեմն վերելուծել է, խորացել է, հասկացել է, որ այնուամենայնիվ դա Նիկոլ Փաշինյանն է. Հասկանում եք, ով է այդպիսի առարկներ իրեն թույլ տվել, ում կարող էր ուղված լինել, պարոն Հակոբյանի, ուրեմն այս ընդհանրական առարկը անողին գնահատական տվող արտահայտությունները, ոնց կսեր բռնել են Նիկոլ Փաշինյանն է մնացել տակը, էլի, երևի, այդ հետաքրքիր է, ոնց այդ վերլուծությունը կատարվել, դե այդ հարցերը մենք արդեն քննարկման առարկա կդարձնենք դատաքննության ընթացքում, եթե գործը ուղարկվի դատա։